Նախկանյութին անցնելը քնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Փաշինյանն ու Ալիևը պատրաստակամություն են հայտնել հանդիպել Մոսկվայում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը պատրաստակամություն է հայտնել ժամանել Մոսկվա Լեռնային Ղարաբաղի հարցով Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևի հետ բանակցելու նպատակով։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է լուծվի բացառապես խաղաղ ճանապարհով։ Ես պատրաստ եմ բոլոր անհրաժեշտ ջանքերը գործադրել նման արդյունքի հասնելու համար, այդ թվում գնալ հանդիպել, զրուցել, ասել է Փաշինյանը 10 ինտված հարցազրույցում։ Իր հետին Ադրբեջանի նախագահը 10 ինտված հարցազրույցում եւս ասել է, որ պատրաստ է բանակցությունների։ Մենք միշտ պատրաստ ենք հանդիպել Մոսկվայում եւ ցանկացած այլ վայրում, որպիսի գտնեն կարգավորման ուղիներ, ասել է Ալիևը, պատասխանելով հարցին, թե պատրաստ է մեկնել Մոսկվա Փաշինյանի հետ հանդիպելու համար։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի զինուժը լայնածավալ հարձակում է սկսել Արցախում, գիրախավորելով նաեւ խաղաղ բնակչությանը։ Օկտեմբերի 19-ի դրությամբ Արցախի զինուժը խոցել է հակառակորդի 16 ուղղաթիռ, 22 ինքնաթիռ, 195 անոթաչու թռչող սարք, 566 միավոր զրահատեխնիկա, հիմնականում տանկեր, 86 ավտոտրանսպորտ, 10 զրահափոխադրիչ, 4 ՏՈՍ A1 ծանր հրետանային համակարգ, 4 ՍՄԵՐՋ և 1 ուրակ տիպի համազարգային կրակի ռեակտիվ կայաններ։ Հակառակորդն ունի ավելի քան 6259 զոհ։ Հայկական կողմից նախնական տվյալներով կա 729 զոհ։ Ադրբեջանի զինված ուժերը թիրախավորել են նաև Արցախի և Հայաստանի Հանրապետության զինվորական և քաղաքացիական ենթակառուցվածքները, որի հետևանքով Գեղարքունիքում զոհվել է 2 քաղաքացիական անձ, Արցախում զոհվել է 36 քաղաքացիական անձ, վիրավորվել է 115 քաղաքացիական անձ։ Նախնական տվյալներով դրջորեն վնասվել է ավելի քան 6700 մասնավոր սեփականության անշարժ գույք, ավելի քան 641 մեքենա, շուրջ 1110 ենթակառուցվածքային հանրային և արտադրական նշանակության օբյեկտներ։ Ադրբեջանական զինուժի հրետանակոցության հետևանքով վիրավորվել են ինչպես արտասահմանյան, այնպես էլ տեղական լրատվամիջոցի լրագրողներ։ Հայաստանում եւ Արցախում սեպտեմբերի 27-ին հայտարարվել է ռազմական դրություն, արդեն 2 անգամ հայտարարվել է մարդասիրական հրադադարի մասին, սակայն ադրբեջանական զինուժը դիվերսիոն գործողություն է իրականացել, նաեւ հրթիռակոծել խաղաղ բնակավայրերը Արցախում, չպահպանելով մարդասիրական հրադադարի կոչերը։